Վարորդ ես, ընկել ես փոսը եւ պայթեցրել ակդ, խադավոյդ թափել է կամ բանտաժդ ծռվել, մեքենադ ռազվալից ընկել է կամ ամորտիզատորը թափել, ապա այդ հարցերի թիվ 1 պատասխանատուն Նիկոլ Փաշինյանն է։ Ես թիվ 1 պատասխանատուն եմ, բայց մեղավորը Տիգրան Ավինյանն է։ Բայց թիվ 1 մեղավորն եմ։ Սա Երևանն է։ Այստեղ վարորդը բառի բուն իմաստով հայտնվում է փոսում եւ կոտրում մեքենան։ Գարունը մայրաքաղաքում ոչ միայն ձյուն է հալեցնում, այլև ասֆալտ։ Ամեն անձրևից հետո փողոցներում բացվում են նոր խառնարաններ, իսկ հները խորանում։ Մինչ երևանցիներին խոսք էին տվել շաբաթ կիրակի փոսերը կլցվեն, այսօր քաղաքապետարանում նորից քննարկում էր փոսերի եւ դրանց վտանգավորության թեման։ Ավինյանը ենթականերին այսօր նկատողություն արեց, որ 4 օր առաջ էր ասել այդ փոսերը լցնեն։ Փոսալցման աշխատանքների վերաբերյալ, պարոն Թևոսյան, խնդրեմ ներկայացնեք ինչ է արվում։ Իմ իմանալով արվել է հրատապ լուծման աշխատանքներ, ի նկատմամբ բազմակի փոսերի մասին եք ասում, լուկերի, դիտավորերի կողմ։ Պարոն Գաբրելյան, դուք ինչ կասեք։ Դիտավորի Շիրակի փողոցում մեծ փոսերի հետ կապված աշխատանքներ չի կատարվել։ Մինչ իշխանությունն աշխատանքի իմիտացիա է անում, քաղաքապետարան ուղղված ահազանգերը փոսերի վերաբերյալ 300-ից ավելի են։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում և Telegram-ում։